Ելենա Արշակյանի «Հարսնաձորի լեգենդը» հեռուստասերիալի նկարահանումները շարունակվում են։ Հեռուստադիտողները դիտում են ու քննարկում հեռուստասերիալի հերթական սերիան։ Արմոն բոլորին մատի վրա խաղացնում ա, նրա եղածն ինչ ա, մտել ա բոլորի ընտանիքներն ուզում ա կործանի, մի լավ բան չտեսանք, պատկերացրեք առաջվա ֆիլմերը, գրում են հեռուստադիտողները։ Հայկը իրեն շատ սխալ է պահում, ոչ լավ ընկեր է, ոչ լավ սիրած տղա։ Նարեն փոխարենը Հայկին ասի, որ Արմոն իրեն փախցրել է ու տանջում է, ուրիշ բաներ է խոսում։ Իհարկե, Նարեն չէր կարողանա Հայկին ասել այդ ամենը։ Նարե, Հայկին խաղալիք ես դարձրել, ինչու դուռը բացեցիր։ Նարե, դու ինչու դուռը բացեցիր, դու գաղտնի էիք ապրում, բոլորից թաքուն, առանց ձայն տալու դուռը բացեիր, արդեն հեքիաթ է դառնում։ Ահա այսպիսին էին այսօրվա սերիայի մեկնաբանությունները։ Եթե համակարծիք չեք, ապա գրեք ձեր կարծիքները, յուրաքանչյուր կարծիք կարևոր է։ Իսկ հեռուստասերիալում իսկապես հետաքրքիր իրադարձություններ են սպասվում։ Հավանաբար այս ամենի հետևում կանգնած է Արմոն ու փորձում է բոլորին միմյանց դեմ հանելով իր շահերը սպասարկել, հատկապես որ նա ունի ամենագլխավոր խաղաքարտը, որն օգտագործելու է, երբ իրեն հարմար լինի։